աշխատողում։ Ամնա աշխատած էր հերոսներին ո՞վ է։ Մոխրոտը։ Մոխրոտը։ Աշխատում է, որը դիսը աշխատում է։ Ձը տարին ենք մոտեցեմ, ձանձրանում ես հայտնի լինելուս։ Ոչ, չեմ ձանձրանում, դա շատ հաճելի է, պարզապես պահեր են լինում, որ ուզում ես այդ պահին չլինես հայտնի, և այդպիսի պահեր լինում են, երբ լինում ես օտար երկրում, մի շատ հեռու քաղաքում, որտեղ քեզ չեն ճանաչում, և այդ ժամանակ փաստորեն արդեն այդ վիճակից դուրս ես գալիս և… Հիշում ես մեր Պարսկաստանի հրախաղերը և վետ արող հարցը հնչում, Ղալյան բերել ես Պարսկաստանի։ Այո, մի քանի հատ, և միսկ նվերներ էի բերել, բայց հիմա ոչ մի հատ չունեմ։ Բաժանեցիր։ Բաժանեցի, ճարտվեց։ Իսկ Ուրեմ ընչը տարով, ճակատիտ ինչ է գրված։ Ուզում էի հումորով պատասխանել։ Չէ, եթերի համար չէ, չի գիտեմ, եթե իման այդ ճակատիս ինչ է գրված, մի անիկդոտ կա լսել եք, որ մեկն այնքան է քորում ճակատը, ճակատագիր է ջնջվում է, հիմա ինձ մոտ չի գիտեմ, ջնջված է չեմ կարում կարդամ։ Հարցը հնչում է մտարով, մուլտֆիլմերից ո՞րն է սիրում։ Ընդհանրապես շատ եմ սիրում մուլտֆիլմեր, հիմա երևի թե չեմ կարող թվել բոլորի անունը, իմ մանկության բոլոր մուլտֆիլմերն եմ սիրում, իսկ այսօր սիրում եմ նաև այսօրվա մուլտֆիլմերից, սիրում եմ Լիդնիկովի պիրիոդ մուլտֆիլմը, ամերիկյան, նայում եմ մեծ սիրով, նայում եմ մի քանի անգամ և նույնիսկ տանը ունեմ, երբ պարզապես ուզում եմ հանգստանալ և մի քիչ դիծաղել, անպայման կմիացնեմ այդ մուլտֆիլմը և կնայեմ։ Յանով, Ետառն է, Յանով, ինչու են վերջանում հայերի ազգանունները։ Բահո յունով չէին վերջանած։ Պարդունի են։ Պարդույի վարդունի։ Ենց ավելի գեղեցիկ է, հնչեղ է։ Յան, հա։ Ազնեք առաջ և հարցը հնչում են նետարով, ներկապային ինչ գիրք ես կարդում։ Ներկապահին ցավոք սրտի գիրք չեմ կարդում, որովհետև ժամանակ չունեմ։ Որովհետև մուլտֆիլմ են նայում։ Որովհետև մուլտֆիլմ եմ նայում ազատ ժամանակ, ներկապահին չեմ կարդում։ Եվ դեռ մեկ ամիս էլ չեմ կարդալու, հաստատ գիտեմ։ Շտարով, Շիկա երկուզեիր լինել։ Չէ։ Ժամանակին եղավ այդպիսի պահ, երբ ներկել էին մազերս, բարսերս։ Հիշում ես, չէ։ Ահա, ես հիշում եմ ձեր վերաբերմունքը իմ այդ մազերին և հետո հասկացա, որ երևի թե բնականը ամենա լավն է և ինձ համար։ Եթե հետո տարիքից սպիտակ մազեր ունենամ։ Գուցե։ Գուցե։ Հարցը ոտարով, ոստիկանության բաժնում հայտնվել ես։ Հետաքրքիր է, ոստիկանության հենց բաժնում չեմ հայտնվել, բայց տարբեր խնդիրներ ունեցել եմ, շատ անհետ-հետ խնդիրներ, 99 թվականին, երբ ես և Հայկոն ստացանք տարվա լավագույն երգիչ երգչուհին, այո ձայնասկավառակի, մեզ նվիրեցին քարտ, որի վրա կար գումար, մեզ նվեր էր դա, բայց հետո տարիներ անց մենք իմացանք, որ դա բացարձակ նվեր չէր, դա մենք վարկով պաստորեն ձևակերպված էր և մենք չգիտես ինչու հայտնվեցինք դատարանում, իհարկե ամեն ինչ Պարկաստո նորմալ վերջացավ։ Չէ տարին եք մոտեցել, չկա չարիկ առանց բարիկ, թե կա։ Չկա չարիկ առանց բարիկ, ես կարծում եմ, որովհետև յուրաքանչյուր վատ և չար դեպքի ժամանակ միևնույն է հասկանում ես, որ միգուցե և կարող ավելի վատը լիներ, ես եղա, որպեսզի այն ամենավատը չլինի։ Հարցը հնչում է պետարով, պատահականություններին հավատում ես։ Սա էլ ասեմ, որ ժամանակին այո, ինձ թվում էր, որ սա պատահական էր ինչ-որ բան, որ եղավ, սա էլ էր պատահական, բայց հետո հասկացա, որ ես կյանքում ոչ մի բան պատահական չի լինում և այն ինչ լինում է, դա նախորոք այդպես նախագծված է և այն ինչ պետք է լինի, լինում է անպայման և պատահական չէ, ոչ մի հանդիպում պատահական չի լինում, ոչ մի վեճ պատահական չի լինում, ոչ մի ընկերություն, ընկեր հանդիպում և ընկերանալը պատահական չի լինում և ընդհանրապես։ Ջերմաշտյանը որքան պիտի լինի, որ դու քեզ լավ զգաս։
25-ից ոչ բարձր. Շոքը չեմ սիրում շատ. Ցուրտը կդիմանամ, բայց իհարկե չափավոր, բայց շոք չեմ սիրում. Հարցը հնչում է ռետարով կոշտը. Ռադիո քո երկերը շատ են պտտում. Ճիշտն ասած տեղյակ չեմ, որովհետև շատ չեմ լսում ռադիո, բայց գիտեմ, որ այո, շատ են պտտում եւ շնորհակալ եմ նաեւ այդ բոլոր ռադիոկայաններին, ովքեր միշտ իմ կողքին են։ Լավ։ Սերենադներ կերկեր, եթե տղամարդ լինեիր։ Պատուհանի տակ։ Այ չգիտեմ, եթե տղամարդ լինեի, ընդհանրապես ինչպիսին կլինեի, երևի թե չեչեի երկի։ Բայց լավ բան է։ Հա, շատ լավ բան է, բայց չգիտեմ, երևի թե չէի երկի։ Որովհետև ես օրինակ լինելով աղջիկ չէի ուզի, որպեսզի ինչ-որ մեկը սերենադ երգի, սա ինչ-որ շատ շինծու կեղծ ֆիլմային է, էլի ինձ համար պատահականը։ Հարցը հնչում է վետարով։ 600 զգայարանը քեզ օգնում է։ Չէ, բայց կա։ Կա, բայց շատ վատ է աշխատում։ Շատ եմ սխալվում եւ ունեմ ընկերներ, ովքեր հենց առաջին հայացքից կարող են ասել, այս մարդը լավն է, իմ դուրը եկավ, այդպես է լինում է։ Ես չէ, ես անպայման սխալվում եմ, անպայման իմ առաջին հայացքից կամ իմ զգայարանը, եթե կա երկու ճանապարհ, մեկը սխալ, մեկը ճիշտ, ես անպայման սխալով պետք է մտնեմ, հետո նոր թեքվեմ, գնամ ճիշտ։ Եթե 4 աթոռ է, մեկը ջարդված, անպայման ես այդ մեկի վրա պետք է նստեմ։ Չեմ հասկանում, չէ, երևի թե չկա։ Կտար, տալ, տալի հետ հարաբերություններն ինչպիսին են։ Հիանալի, ունեմ երկու տալ, շատ լավ իմ քույրերն են նրանք, եւ ընդհանրապես փառք Աստծո, մեր տանը բոլոր հարաբերություններն են հիանալի, եւ նաեւ տալերիս անչափ սիրում եմ։ Վերջերս փոքրիկ ունեցավ իմ տալը։ Ռոպե, դու խոսում ես նոր սխալների մասին, հենց այդպես էլ հնչում է հարցը։ Ռոպեի ազդեցության տակ սխալներ շատ ես գործում։ Աշխատում եմ չգործել, բայց եթե նույնիսկ գործում եմ, այո, լինում են։ Պահի տակ չես հասկանում ինչ պետք է անես, անպայման հետո շտկում եմ կամ ներողություն եմ խնդրում։ Ցը պահանջում ես, ավանդ։ Չէ։ Հարց 8-ով։ Ունես ցանկություն, որի մասին ամոթ է խոսել։ Չէ։ Չէ։ Բոլոր ցանկությունները են։ Ճիշտ ցանկություններ են։ Չէ, ճիշտի չէ, ուղղակի չեմ ամաչում։ Լավ։ Իմ ցանկություններ։ Փտար, փակի տակ, ինչ ես պահում։ Փակի տակ տանս համակարգի չէ, որպեսզի երեխաս շատ չխաղա։ Ուրիշ ոչինչ։ Հարց քետարով։ Քննադատություններին ինչպես ես վերաբերվում։ Նորմալ, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր իր մարդ իր կարծիք ունի եւ պետք է արտահայտի։ Կընդունեմ ես դա, թե ոչ, դա երևի թե իմ խնդիրն է, բայց յուրաքանչյուր մարդ ունի իր իրավունքը արտահայտելու, իր կարծիքը եւ նորմալ է։ Եվ դառնա Եվրազիա հիմնադրամի հետ կապված։ Ինչ հիշողություն ունես։ Ունեմ հիշողություն։ Այ մուրացել էի ասել, հիշողությունս էլ լավ չի։ Հիշի մրցույթ կար կազմակերպված թատրոնում եւ ով էր կազմակերպում։ Ինչ եղավ, ընկել եմ, հա։ Չէ, երբ որ քարտերը ձեզ տալիս էին։ Քարտերը դուք ստացաք այդ մրցույթին։ Եվրազիա հիմնադրամն էր, չէ՞, որ կազմակերպել։ Լավ, այն մրցույթը որտեղ ճանաչեցի տարվա լավագույն երգը։ Անունը Լորենց է, եթե հիշում եմ։ Հա, ես չէի իմանում, որ Եվրազիան է։ Անցնենք առաջ եւ օտարով, կլոր օտարով, օրենքներից ո՞ր աճիկով կխախտեիր։ Լինում են պահեր, երբ աճիկով չէ, բայց խախտում եմ օրենքներ։ Ձերևի թե ինչպես ասել են, օրենքը նրա համար է, որպեսի խախտես։ Այդպիսի օրենք չկա, որ ցանկանում եմ միշտ խախտել։ Պահի տակ լինում են պահեր, երբ Լավ։ Վերջում լուսի տակ չեմ անցնի հաստատ, բայց խախտումներ կանեմ մեքենայով։ Բայց օրենք։ Ֆիլմում նկարահանվելու հնարավորություն ունենալու դեպքում, որ ժանրը կընտրեիր։ Երևի թե կոմեդիա։